Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Վիտամին ակումն է շանթի եթերում և շատ ուրախ եմ, որ բոլորս այստեղ ենք, շատ ուրախ եմ, որ հանդիսատեսը մեզ հիմա դիտում է, որովհետև մենք հիմա բարձր ծափարություններով պետք է շնորհավորենք ինքներս մեզ, որովհետև 3 սեպտեմբերի 21-ին մենք դարձանք արդեն 21 տարեկան անկախ Հայաստան։ Ես ցանկանում եմ, որպեսզի մենք հիմա նշում ենք մեր 21-րդ տարեդարձ, հետո նշենք 210, հետո 2100 եւ այդպես դարեդար։ Եվ այսպես անկախ ժողովուրդ, այսպես հավաքվել ենք այստեղ, ինչպես ենք, լավ ենք, մենք պետք է որ մեզ իրոք անկախ զգանք, այդ տրամադրությունը երբեք մեզնից չկորի։ Եվ ասենք առաջ, մուլտիվիտամիններ, Արմուշտիկո եւ Մեհեր։ Բարի երեկո, մեր արտակում մուլտիվիտամիններն են մեկ շտապում ենք ներկայացնել մեր մուլտիների շարքը։ Եվ այսպես պատկերացրեք իրավիճակ Բաքում։ Վերջը տես գործերը եղավ, բայց աշխատավարձը տես քիչ էր բաներ։ Բարի օր, տղեկ ջան։ Բարի օր, ախպերս։ Ոնց եք։ Լավ, դու ոնց ես։ Բաճ իմացակ, մի հատ Բուգատի Վեյրոն եմ առել։ Վերջի թիվ։ Թարախ յադա, չէ՞, բայց եկել լսեցնում է։ Բանը, Շրի Լանկայում անանասի ցեխեր ունեմ, ապե։ Ախպերս, все-таки դա թարախությունն է, թարախ յադա, ախպերս, լսեցնում է։ Ջոգում է, որ վատ վիճակի մեջ ենք։ Բանը, Բարսելոնում տներ եմ առել, մի 8, 6, 9 հատ տներ եմ առել։ Ախպերս, շնորհավոր, ապե, թարախ յադա, ախպերս։ Ախպեր ձեզնից ասեք, ինչ կա։ Ապե հե, ճենորը սալոնից մի հատ թազա մակլարեն վեկալ, հա։ Ջոգում ես ինչ թարախ յադա։ Հաջորդ մուլտիվիտամինը փողոցում։ Լավ չէ սարը։ Արա չես 2 օրա փոր կապ եմ Հաջորդ մուլտիվիտամինը կրկին փողոցում։ Հա, ախպերս, հա խոսա, հա ասա, հա ինչ ասա, հա ինչ ասա, արի մի բան ասա ինչ, հա, արի խոսա, հա ասա, հա։ Արա ախպեր քո հետով ես իմ համար լավ աշեմ թխում, ընկեր ջան արա։ Հաջորդ մուլտիվիտամինը ուր է պատկերացրեք պանիխիդայի ժամանակ։ Բարի օր ձեզ։ Բարև Գեգամ ջան։ Ցավակցում եմ, ախպերս ցավակցում եմ։ Մերսի։ Ինչից եղավ որ ախպեր։ Շենքի տակով անցնում էր։ Հա։ Քար ընկավ գլխին, տեղում մնաց ապե։ Մեծ էր ապեր։ 84 տարեկան։ Ինքը չէ, քարը։ Հաջորդ մուլտիվիտամին ուր է պատկերացրեք իրավիճակ կաֆեում։ Աֆիցանտ։ Բարև ձեզ։ Գորիկ ջան, մի հատ սովորական կոֆե, մեկ է հանքային ջուր էլի։ Եղավ։ Հանգիստ պայքես, այ գոմիկ։ Գժվել ես աղջիշ գոմիկ։ Ես աղբերներս գամ կջոգես ինչ գոմիկ, եղավ։
Վերջի մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք մի շատ հարուստի տղա գալիս է ինստիտուտ քննություն ստանալու։ Բարև Պետրոսյան, Բարև։ անցիներս։ Բայց պապան ասել է, Հա, գիտեմ, որ ասել է ձևի համար մտի ներս, դուրը փագի։ Արի, նստի։ բայց պապանին համար ասել են Հա, գիտեմ, պապատ ասել է, նստի։ նստեմ։ Տոմս քաշի։ Բայց պապան ասել է արել անկեր Խաչատրյան։ Հա, գիտեմ, որ պապան ասել է, ձևի համար տոմս քաշի, ասում եմ։ Հա, քաշի։ Հարցը կարդա։ Բայց պապան ասել է Հարցը կարդա։ երբ է տեղի ունեցել բուրժուական հեղափոխությունը։ Ահա, բուրժուական հեղափոխությունները տեղի ունեցան Անգլիայում 640 Շնորհակալություն մուլտիվիտամիններին հաջորդ համարի համար բեմ եմ հրավիրում Արամեն Պետրին։ Բարի եկո բոլորին։ Ուրեմն մենք ուզում ենք ձեզ ներկայացնել մի այսպիսի համար։ Սեպտեմբերի 1 երեխաները եկել են առաջին օրը դասի, մեծ են առաջի դասարան չեն, եւ պետք է գրեն շարադրություն, ինչպես անցկացեցինք մեր ամառային արձակուրդները։ Ուղղակի երեխաներից մեկը հարուստ է եւ ծույլիկ, ես մյուսը սովորող, գրագետ, պրոստը սովորական ընտանիքից դե հիմա ինչ անի հիմա հերը, ինչ անի այդ երեխան։ Հա դե ինչ անի, Արամ ջան, անի, իմանալ ինչ։ դու։ Հասկանում։ Հա, հաստատ։ Հարուստը կլինի Գարիկը, ես էլ սովորող աշակերտը։ Բարև ձեզ երեխաներ, ես ձեր նոր ուսուցչուհին եմ եւ ձեզ քանի որ սեպտեմբերի 1-ն է հանձնարարում ենք շարադրություն, ինչպես ես անցկացրեցի իմ ամառային արձակուրդները։ Խնդրեմ, սա ձեզ թղթեր, Պետիկ ջան։ Ես հեսա տեսեք ոնց եմ գրելու։ Գիտեմ։ Ամառային արձակուրդները, ամառային արձակուրդ։ Okay. Կապ չունի, որ ինձ ոսկի ժամը ցուցեք բերե։ Նորմալ կգրես չարտագրես։ Всё, սկսեք։ Սկսեցինք։ Գերում ես դոձիկ։ Թե ինչպես եմ անցկացել ես իմ ամառային արձակուրդները։ Գնացինք։ Չնայես։ Ես ամառը պապիկիս եւ տատիկիս հետ գնացի գյուղ։ Ես ամառը պապիկիս ու տատիկիս հետ գնացի Դուբա։ Գյուղում պապիկս պահում էր գամփր։ Իմ պապիկիս ածականն է գամփր։ Ամեն օր ես ցնցուղով ջրում էի մարգերը։ Ջրում էի մարգերը, ցնցուղից ցեպը քաշում էի, գնում էի հյուրանոց։ Գյուղում մենք մեծ շուկով նշեցինք տատիկիս 80-ամյակը։ Դուբայում մենք մեծ շուկով նշեցինք այս վերջին տատիկիս 25-ամյակը։ Պապիկս ամեն առավոտ հնձում էր խոտը։ Պապիկս ամեն առավոտ հնձում էր այս վերջին տատիկիս։ Մեր գյուղում ես ձեռք բերեցի լիքը նոր ընկերներ։ Ես Դուբայում ձեռք բերեցի PlayStation 3, պուլտով վերտալյոտ, էլ ինչ եմ անում նոր ընկերներ։ Մենք ոտքով բարձրացանք սարը Ու բուրանով իջանք։ մի օր էլ ես օգնեցի տատիկիս, որ նա գթի կովին։ Կթեցինք ու այդ փողերով ես ու պապս գնացինք որսի։ Որսորդության ընթացքում մենք բազում Ծտեր բռնեցինք, այնուհետև պապիկիս հետ գնացինք ձուկ բռնելու։ ունդեղից էլի լիքը ծտեր բռնեցինք ու ավտոյով Հետ էին գնում գյուղ, բայց հանկարծ ճանապարհին մեզ կանգնեցրեց Դուբայի գայշնիկը։
Պապիկս վախվորած իրար խառնված դուրս եկավ մեքենայից եւ մոտեցավ պետավտոտեսուչին։ Ուիմ պապս հոչի չափալախում։ Կներեք, պատասխանեց պապիկս, այս խախտումը ես հանկարծակի արեցի, նման բան էլ չի կրկնվի, ասաց պապիկս։ Չր, Կներեք, չր, էլ չեմ անի։ չլը։ Փառք Աստծո պետավտոտեսուչը լավ մարդ էր եւ ներեց իմ պապիկին։ Փառք Աստծո պապիկս լավ մարդ էր եւ ներեց գայիշնիզմին։ Այնուհետև երեկոյան ես արդեն տատիկիս հետ տանը նստած թխում էինք ալադիներ։ Ես սարքում էի խմորը, իսկ նա լցնում էր թավայի մեջ եւ մի լավ տրտժացնում էր, որպեսզի լավ համեղ ալադիներ ստացվեն եւ մենք ուտենք։ Յախքիսով ես լոխը։ Այս ով է այս լոխը։ Յուղում ես շատ գրքեր կարդացի։ Ես կոմպով լիքը մուլտեր ու կինոներ նայեցի։ Ինչ շատ դուր եկավ Տերն ու Ջերին, Անբան, Ավատարը, Պոչատ, Բեթմենը, Կրնատ, Շրեկը, Ձախորդ, Ծախորդ Ռեմբոն, Գիքորը։ Կարիբսկը Վմորյա։ Մենք Դուբայից պապուս հետ առանք սպիտակ Լեքսուս ու ֆսալով եկանք դեպի Մրերգիր։ Արդեն մոտենում էր սեպտեմբերի 1-ը եւ ժամանակն էր վերադառնալ։ Ես նստեցի պապիկիս ջորին եւ մենք ճամփա անկանք դեպի Երևան։ Ճանապարհին մի ինչ-որ տականք իր Լեքսուսով շատ արագ կտրեց մեր ճանապարհի դիմաց եւ արագ հեռացավ։ Տականքը պապը տա։ Մենք ետ եկանք Երևան, ես եւ իմ հավաքած մրգերը բոլորը հյուրասիրեցի մայրիկիս եւ իր ընկերուհիներին։ Իմ հավաքած մրգերով լավ, թող իմ շարադրությունն էլ միտող պակաս լինի այս կյանքում։ Ես վերջացրեցի։ Տեսնեմ։ Ես վերջացել եմ։ Սուրճ էինք խմում ուսուշանոցում։ Ապրես, լեքոնը տեսնեմ։ Իմ առաջինը կարդացեք էլի։ Ես ամառը պապիկիս եւ տատիկիս հետ գնացի գյուղ։ Ապրես պետիկ ջան։ Հիվսկի մակոնը։ Ես ամառը պապիկիս ու չեմ ասել ես ձենով չգրես։ Անհավանական իրավիճակներն են։ Հիմա մեզ մոտ դրա համար դիմավորում ենք Արմուշին եւ Արամեն Պետրին։ Ladies and gentlemen, you are now tuned in to the very best showman, Jazzy Finzel, watching Tenzel. Jazzy Faye, that is for all you numbskulls. Բարերեկո բոլորին, բեմարտակում անհավանական։ Եվ այսպես պատկերացրեք անհավանական իրավիճակ դպրոցում տնօրենի մոտ։ Այստեղ էլ է։ Լսի, ինչ անեմ ես քո ձեր, արա։ Ինչ անեմ ես քո ձերը։ Սա դպրոցը քեզնից բողոքում է։ Հա դե ինչ։ Ինչը հա դե ինչ։ Կրակնես մեր դպրոցի, պատուհասնը չեմ հասկանում։ Սա ուսուցիչները քեզնից բողոքում են։ Մի հատ մարդ չկա, որ ասի, այս երեխեն լավն է։ Դաժե աշակերտները հետ չեն ուզում ընկերություն անեն։ Ինչ է, դու դաստիարակություն չես ստացել, ծնող չունես, չեմ հասկանում։ Հայաստանում չես ծնվել, հայ չես, չեմ հասկանում վերջը։ Ու ամենավերջում քեզ մի հատ անհամեստ հարց եմ ուզում տամ։ Տվեք։ Այս դոշեդ որ հրաշում ես չի մռմռում ես։ Բայ չայ մռմռում։ Հաջորդ անհավանական իրավիճակը պատկերացրեք փողոցում։ Բարի օր աղբորես։ Բարև։ Կարող եմ մոտը զուբաչիստ կալի։ Չէ, ապեր չկա։ Բայց բան ունեմ, լուցկի ունեմ։ Լուսկի հա ոչ դու։ Մերսի աղբորես։ Հաջորդ անհավանական իրավիճակը ուրեմն պատկերացրեք Ծերեթելի փողոցում։
Ինչ ես ասում։ Կապուտ։ Շարունակում ենք մեր անհավանական իրավիճակները, ուրեմն հաջորդ անհավանական իրավիճակը պատկերացրեք հիվանդանոցում։ Օրա կորոնամ ես, ես ինչ ա քո վիճակը, ախպեր ես։ Արա ինչ ասես բժիշկը։ Բդի 6 ամիս սենց պարկեց։ Չշարժվես, օրը 12 ասեղ սրսկեն մի 4 կիլո դեղ ամեն ժամ։ Ու տենց 6 ամսից հետո նոր կամած կսկսես կայլեն։ Բա դու ինչ ասիր։ Ասի բժիշկ ջան, ուրիշ տարբերակ չկա։ Չէ, չկա։ Հաջորդ անհավանական իրավիճակ ուրեմն պատկերացրեք վայն կամատում։ Հաջորդը։ Հələ ձերքերը թանի ջեմսը դավականի ռավջայ սվիրնե ներկայացի շուտ։ Սարգսյան Արամ, քաղաք Երևան։ Հետո կկատարեմ Վալերիա։ Ամալինկի չասիկս միջի։ շարունակում ենք եւ հաջորդ անհավանական իրավիճակ ուրեմն պատկերացրեք սերիալի դերասանը տանը։ Արա դե մտքի մեջ կամած խոսացեք, տելևիզոր եմ նայում։ Աբուլիկ։ Հա, պապ։ Հələ օրագիրդ բեր։ Հեսա բերեմ, պապ։ Հələ տուստե։ Ես ինչ բարձր գնահատականներ ստացես, ինչի՞ց է։ Դե պապ փոխադրություն էին գրում, դասատուն ասեց ուղղագրության համար 2, Մտքի համար 10։ Վաչի։ պապ, Ասա բալես։ պապ ինձ փող կտաս։ Ինչի համար։ Դե պետք է, պապ։ Ինչի համար է պետք։ Պապ, դե պետք է։ Ինչի համար է պետք։ Պապ, պետք է։ Ինչի համար է պետք։ Վայ պետք է, պապ։ Արա կարող ես կազինոյա խաղում արավայս։ Հաջորդ անհավանական իրավիճակը գինու գործարանում։ Պրիվետ։ Ճզմենք իրար հետ։ Ճզմենք։ Վերջի անհավանական իրավիճակ ուրեմն պատկերացրեք նկարիչի մոտ։ Գնանք ընդեղից գան։ Արի։ Թողնի։ Ով է ինքն էլ։ Մի րոպե սպասի։ Արա դու ես կնգաս նկարետը կլորա։ Մի րոպե սպասի։ Մի վարքյան ցավը տանեմ։ Արա դու ես նկարետը։ Մի րոպե, Տիրապետի, հա։ Նկարիչը դու ես։ Հա, ես։ Արա ո՞ց դու ես նկարետը կնգաս տակլոր դու ես նկարետը։ Ցավը տանեմ, հա, եկել եմ ստեղ որ հանգիստ խոսանք, չէ։ Ես ընկերն եմ, ախպեր, ջոգում ես ինչ օրն ես Արա դու հասցրել։ տեսել ես ինչ ես նկարել, արա։ Տունգան տակլոր նկարել ես, ախպեր։ Դու տեսել ես ինչ ես Արա նկարել։ դու տեսել ես ինչ ես։ Մի րոպե, ցավը տանեմ, մի րոպե։ Արա դու տեսել ես ինչ ես նկարել, արա։ Դու տեսել ես ինչ ես նկարել։ Հա ոչ չեմ տեսել։ Ո՞նց անենք մենք հետ այնանք, ախպեր ես։ Անավանականները այս կարոտ ես դեր արամ է պետի։ Եվ արմուշը։ Մրացեք վիտամներ։ Շնորհակալություն, շարունակում ենք կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ֆասնետը այսուհետև առաջարկում է ծառայությունների ավելի ցածր գներ եւ բարձր որակ։ Փոխվել է նաեւ Ֆասնետ եւ Ռուստել համակարգերի մուտքային հեռախոսահամարները։ Նախկին համարների փոխարեն Ֆասնետից օգտվողները պետք է զանգարեն 59 83 89, իսկ Ռուստելից օգտվողները 59 83 91 հեռախոսահամարներով։ Գործում են քարտային եւ կանխավճարային համակարգերի բազմատեսակ բոնուսներ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարեք 54 73 20 հեռախոսահամարով։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Մեր գործընկերոջը իսկ այժմ պատկերացրեք հաջորդ իրավիճակը, ոմն ինչ որ օլիգարխ որոշել է իր տունը վերանորոգի եւ դրա համար իր մոտ հրավիրել է
դիզայների։ Danger! Danger! Get on the floor! The nigga right here! Sing it! Sing it! I love us, cincho love us, designer, cincho love us, designer. Բարև ձեզ։ Դուք դիզայներ եք կանչել, որպեսզի ձեր բնակարանը դիզայնավորվի։ Ես այդ դիզայներն եմ, պրիվետ, Ապեր, ուրեմն լսն է, ապեր, ճիշտ եմ ասում ապերը։ Ապեր, ուրեմն մեր տունը պտի դիզանարվի։ Ոբշի տունը պտի դիզանարվի, ինձ կեզ խորուրդ է տվե մեր ընգերը, ասեց ղզի գադը է, բայց շատ լավ դիզանանում, ասեց ընես դիզանանում, տենաս կմարմես։ Այո, դա ես եմ։ Գիտեք, ես հասարակ տերևից կարող եմ պատրաստել չկնաղ զգեստ, հասարակ փայտից կարող եմ մեծ պատշգամբ պատրաստել, հասարակ ծղոտից կարող եմ պատրաստել ծղոտներ, հասարակ ներք և ապակուց կարող եմ պատրաստել ներկա ծապակի, ահա թե ինչպիսի հրաշքներ եմ ես գործում։ Օ, եթե այդպես է խնդրում եմ, ձեր հայացքը նետեք իմ փոքրիկ յուղակի վրա, այս ինչ եմ ասում, լսի արա։ Ոչ եմ պտի բռնելու տեղը չգան, ոչ եմ պտի դիզան անվի, դիզան, առաջնահերթ ուրեմն սկսում ենք իմ համար ամենակարևոր ու ամենա սենց ինտիմ վայրից, կուխնուց։ Մեկ ավելի շկանեք, որպեսի ձեր ուզածոն լինի, ձեր ճաշակով լինի, ավելին ասեմ, որպեսի համապատասխանի ձեր բոխախին, ավելի սենց բոխախա հունչ լինի, հասկանում եք։ Նայ, երկրորդը կարևորը իմ համար շատ բաղնիսը։ Բաղնիսը շատ կարևոր, նաև հետո բաղնիսից հետո զուգարանիսը։ Հետո սպալնիսը և բալկոնայիդիսը։ Օբշի մասասներից հասկացան, որ ես ուզում եմ օբշի հունական ոճի մեջ էլի տոնես, տես նարգիլաներ, էլինես չեխական աբոյներ, իտալական կաֆեներ։ Իհարկե։ Ջոնգի, ումա ամենակարևորը բաղնիկ զուգարանն է, կան, որ իրար հետ են անում բաղնիկ զուգարանն է, բայց ես չեմ սիրում, էլի տես փոքրուց էդ բաշի կարդմա բանը, տես բաներից հերու էլի, ավելի լավը մենք առանցին սարքենք, թո իրանք կմեծանանք ուզենան իրար հետ ելնեն, թոլնեն, չէ, թո բաղնիկը ռադլնի հորդուն։ Ինչպիսի բարբարոս մտքեր եք արտահայտում, հետաքրքիր է հետո։ Հետո խեմ ասում բաղնիկը, որտև ես բաղնիկս մի տեսակ ես անցած դիզայները պրոստը չգիտեմ ոնց ասեմ, որ չվիրավորվես ինքը մետ խխունջ էր, մեն բաղնիկը սանենց ասարքը չենք անում, բանանենք լվասվենք, ոչ վինցի լադել է, ոչ վինցի կանեք, կռուշկով ենք լվասվում։ Ինչ եք խոսում։ Միթե դու չես նկատել, որ սա սենսորային ծորակներ են, հասկանում ես։ Ձերքը տանում ես առաջ ջուրը գալիս է, հետ ես դառնում, դադարում է, նայեք, սենսորային։ Հլո մի վեք է, վայ ինտերնետ։ Ուրեն հասել անը։ Հետո, Աղպես իսկ կանանք ընենց անենք, որ ասենք սապոնն են սենսորային լինի, ես մոտիկ ասնեմ սապոնն է պզա։ Ասենք մոտիկ ասնեմ սապոնն է, մոտիկ ասնեմ շամպուն է պզա, հետո մոտիկ ասնեմ գեր դլյա բուշը պզա, հետո ասենք մոտիկ ասնեմ սրպիչին սրպիչը պզա։ Կարանք։ Բայց սրպիչը ոնց պզա։ Եր այդքան փող եմ տալի, պզա սրարա։ Լավ, սրպիչը որն է, այնպես անենք, որ բաղնիկի խալատն էլ պզա։
Լավ, ինձ արդեն հասկանալի է պարզ է թե դուք ինչ եք ուզում ձեր նախասիրությունները։ Ես արդեն տեսնում եմ ձեր ննջասենյակը։ Երը դու ես որտեն ասալան դենս բանն Դուք ինձ սխալ հասկացաք, ես դա ինիկատի չունեի, ես ինիկատի ունեի, որպեսզի ձեր ննջասենյակի դիզայնի մասին է ուզում խոսել, ես պատկերացրեցի ձեր եւ ձեր կնոջ սենյակը լինի շախմատային մոտիվներով։ Այո, բայց ոնց Պատկերացրեք դուք մտնում եք ձեր ննջարան, սենց մտնում եք, աջ եւ ձախ կողմերում կանգնած են արձաններ զինվորի տեսքով։ Եվ ամբողջ հատակը, այո, եւ ամբողջ հատակը շախմատային մոտիվով E2 եւ E4 տարածքում տեղադրված է ձեր մահճակալը եւ մահճակալի վրա սպասում է ձեզ ձեր թագուհին։ Թագու ինչ է ձին։ Վաու! Ասեմ ավելին, ես վերջերս նույնիսկ փիղը։ Վաու, չտակ պիրապիր։ Ու դու ականջի տող արա չնայած ունես, բայց մի հատ էլ արա, որ ես տանթակուհին ես Գիտես ես ոնց ուզում եմ տենց պտի լինի, նա ինչ ենք անում, ես սպալնյայի հենց ես մեջտեղը ճապսնում ենք մետ երնիկի գլուխ Բայց ինձ որ ուղեղը մեջ ելնի, որ հայացքը բան ասի։ Okay. Կրավատիս կողքը դնում ենք մի հատ պաստավկա, որ հելնեմ փորս դնեմ վրան, հանգիստ փոխեմ կոշկեմ, էլի։ Փորաձիրժացիլներ։ Մենք տարբեր գույնի փորաձիրժացիլներ ունենք, իդեպ ասեմ։ Հա, ունենք։ Եվ մի հատ առաջարկեց փորաձիրժացիլի հետ համատեղ։ Ինչպես կնայեք, եթե այս պատի մի հատ տիգրովի ժամացույց կպցնեինք։ Երը կտամ բերնի տես ինչ լավ բաներ ես ասում, Պատկերացնում եք տիգրովի ժամացույց, ժամը մեկ ենտեղից սենց վագրներ են դուրս գալիս սենց, այսենց ժանիկներ առաջ ծծած սենց գալիս է և ասում են կոկո կյանքս, կոկո Ոնց կյանքս Լավ եթե կյանքս չէ, տո կուկու ձյազ ջան Այդի ոչինչ, լավ ոչմ դու նայ հիմա իմ սպալնյայի պարծանքը Իմ սպալնյայի էլ որ ես ամենաշատն եմ հպարտանում, էլի Ապա Երկրորդ զուգարանը պտի լինի նենց, որ վերջ է ոչմ, ով մտնի ասի պիս դզեց Իհարկե, ապա ման Այդպես կանենք, որ ավելի տես ճոխ լինի և ավելի լավ լինի Հա, ոնց ենք պատկերացնում, բա Գիտեք ոնց են պատկերացնում, որ պատկերացրեք առաստաղը սենց ամբողջովին վարար օվկիանոս է Վարար օվկիանոս Գալիս է պատից այդ օվկիանոսը սենց իշնում է, պատից այս սենց իշնում է Հատակի վրա դարնում է գետ և այդ գետն ունի մի ճեղքվածք Այդ ճեղքվածքից դուրս է գալիս մի ձերք Մեջն է զուգարանի թուղթ Շատ ճիշտ է Այո, մի հատ շոպլիկ զուգարանի թուղթ ենք ճարում, սաղ են գնում ատեն Ես ուզում ասեի ինձանից երկար կապրեք Բնականաբար Լավ, անցնենք առաջ, նայի ուրեմն իմ տրինաժորնի զալը, նայի ես ոնց եմ պալապում, տենում ես իմ տրինաժորնի զալը, այնի բիգավոր դարոշկեն, այնի պրեսի ապարատն, այնի գոլենի միշտ ես պաչեկնա ձգեմ, ես տրապեցյաներն ապշի, ես շիրաչաշիներն, այսի բանա, բակավիկներն, այնի վապշե հեցանիվա, որ ես իշկան պալապա հոգնա, Ես բալկոն ես, օբշի ուզում եմ քաղաքի հաշվին առաջ դամ Դրա համար ռեմոնտի գործել է բացվում ավտոմատել, իմ ատել էդ կրիացին էդ խոտնում Ես առաջարկում եմ բալկոն անենք գալուբոյ գույնի մեջ Հեսա ճոլորատ զիլի տապշկես կճպսնեմ ճակատի տարա, ես ինչ ես ասում Բայց ինչի, Ոնց գալուբոյ, նա ինչ ենք անում, ուրեմն ես պարավոյները սաղ ռադ ենք անում, նորմալ ակարդիոններ ենք կախում, ում ենք խապում աղբեր, ում ենք խապում, պոլինս ես թաշտեր ենք նկարում, լիքը թաշտեր ենք նկարում Բայց ինչ ենք թաշտեր նկարում պոլին Որ խմած գամ, որ դե ուզեմ հետ տամ Լավ, հետակ Օբշի սենց անում ենք սաղ կոկորդիլոսի բնական կաշվից Որ կծի Հա, որ կծի
Հետաքրքիր է։ Հետո անցանք առաջ, նայ։ Էն տենում ես են դուրը։ Էդի իմ աշխատասենյակն է։ Ներողություն, ինչ։ Իմ աշխատասենյակն է։ Չհասկացա ինչ։ Տարար եմ ասում։ Իմ աշխատասենյակն է։ Բարի։ Անդե ոչ մեկ չի մտես կամ վախ, ոչ մեկ։ Խինդեղի ինչ կա որ։ Ես ինչ իմանամ, ասում եմ ոչ մեկ չի մտել։ Լավ, ամբողջովին նայեցիք, պարզ է, շատ պարզ է եւ հետաքրքիր։ Իդեպ ասեմ, ձեր նախասիրություններն էլ են շատ հետաքրքիր։ Իսկ ինչքան եք նախատեսել այս ամենի համար։ $1 միլիոն։ Բայց 1 միլիոնը քիչ չի։ Հալավ 20 միլիոն։ Всё, ուրեմն 20 միլիոն։ Շնորհակալություն այսօր այսքանը կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։ Անելիք բանկն առաջարկում է ցածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։